մենք ցանկանում ենք ոչ ասել ամսի 28-ին կարմիր քարտ ենք ցույց տալու իշխանություններին կարմիր քարտ հետևնել կարմիր քարտի հետևը հարմերնա աղոթքը դրած դա մենք մեր յուրաքանչյուր քայլը կապում ենք Աստծո հետ եւ ազգի երկու բաղադրիչ կա Աստված եւ ազգ որի համար պատրաստ ենք մեռնելու ամսի 28-ին լինելու հանրահավաք ամսի 1-ին լինելու է երթ եւ մոմավառություն հիշատակ զոհերին ամսի 13-ին եւս լինելու է հանրահավաք բայց այլ ձևով գիտեք ինչ եթե որևէ մեկը հեգնանքով վերաբերվի մոմավառությանը որտեղ ես ասենք որոշ սայթերում տեսնում եմ այդպիսի միտումներ իրենք հեգնում են իրենց հավատքին իրենք հեգնում են ճրակին առանց որի որևէ մի լուսավոր ճանապարհ չի կարող ընթանալ